3 տարի առաջ բանակում մահացած 30-ամյա լեյտենանտ Արտակ Նազարյանին, ըստ պաշտոնական վարկածի ինքնասպանության հասցրած կապիտան Հակոբ Մանուկյանի փաստաբանը դատարանին միջնորդում է հետ մահու դատահոգեբանական փորձաքննություն անցկացնել։ Նման փորձաքննություն նշանակվել էր ավելի վաղ։ Փաստաբան Հրանտ Գևորգյանը կարծում է, որ Նազարյանի վերաբերյալ ավելի վաղ արված հետ մահու դատահոգեբանական փորձաքննությունը թերի է, անհիմն ու չի արտացոլում իրականությունը։ Նա այսօր վերաքննիչ դատարանում հայտարարեց, որ իրականում ինքնասպանության վարկածի հիմքում ընկած է այս փորձաքննության եզրակացությունը։ Այս եզրակացության հիման վրա ինքնիշները մեղադրանք առաջադրել Նազարյանի 5 զինակիցների նկատմամբ, պնդելով, որ նրանց վատ ստորացնող վերաբերմունքի պատճառով է լեյտենանտը ինքնասպանության դիմել։ Ձեր անգութալ Արտակ Նազարյանի մահվան և իմ պաշտպանյալի և Արտակ Նազարյանի միջև տեղի ունեցած 8 օր առաջ վեճի է։ Եվ նույն կերպ կարելի ասել, որ պատճառը հետևանքային կապ է տեսել իմ անգութալ Արտակ Նազարյանի մահվան և մյուս անբաստանյալների հետ տեղի ունեցած վեճերի, որը եղել է ավելի վաղ, քան մահվանից 6 ժամ առաջ նրան պատճառված մարմնական վնասվածքը։ Հրանտ պարագայում բացարձակապես հաստատված չէ, թե արդյոք անգութալ Արտակ Նազարյանը, եթե ինքնասպանություն է գործել, նրա ինքնասպանության հետ պատճառը հետևանքային կապի մեջ է գտնվել մահվանից առաջ ստացած մարմնական վնասվածքները, թե մահվանից 9 օր առաջ ներմուծած մեջ։ Փաստաբանը նշեց, որ փորձաքննության հեղինակներից մեկը, Էլդա Գրինը, առաջնորդվել է նախաքննության վարկածով, օգտվել քնիչների եզրահանգումներից միայն։ Միևնույն ժամանակ Գրինը նաև այս եզրակացությանը հակասող եզրակացություն է տվել, ասում էր փաստաբանը։ Այս կապակցությամբ դատարանը վճիռ կայացնելիս նույնիսկ չէր ակնարկել, որ մենք ներկայացրել ենք Էլդա Գրինի կողմից արդեն իրիս փորձագետի կողմից ներկայացրած քննությունը, որ ինքը փորձագետը մի կողմի հանգուցյալ Արտակ Նազարյանի աֆեկտի վիճակը որոշել ես և մյուս դեպքում բացառել է, որ հնարավոր է ալկոհոլային խմիչքներ օգտագործած անձի աֆեկտային վիճակը որոշել։ Այսինքն հենց իրեն փորձագետը շեղտել է իրիս տված եզրակացությունը։ Փորձաքննությունն անցկացրած մասնագետ Էլդա Գրինը եզրահանգել էր, որ Նազարյանի հոգեվիճակը կարող էր նրան դրդել ինքնասպանության։ Արտակ Նազարյանը դեպքի նախորդած ժամանակահատվածում եղել է հոգեճնշված, հուսահատված, ծայրաստիճան տագնապալի վիճակում, սուբյեկտիվորեն դա ընդունելով որպես անելանելի, իսկ կյանքը շարունակել է անիմաստ, ասված է եզրակացության։ Ըստ պաշտոնական վարկածի, Նազարյանին ինքնասպանության հասցնելու համար Տավուշի ընդհանուր իրավասության դատարանի որոշմամբ Հակոբ Մանուկյանը 10 տարվա ազատազրկման է ենթարկվել։ Նրա Ստաբան Գևորգյանը ևս 2 միջնորդություններ ներկայացրեց, որոնք ըստ նրա ուտուժող կողմերի, եթե դատարանը բավարարի, ապա Տավուշի մարզի զորամասերից մեկում 3 տարի առաջ տեղի ունեցածի իրական պատկերը հնարավոր է պարզվի։ Այս գործը քննող դատախազ Հարություն Հարությունյանն այսօր դատարանում կրկին հայտարարեց, որ գործը քննվել է համակողմանի, իսկ կողմերի կասկածները ընդհանրապես անհեթեթություն են։ Միջդեռ ինչպես տուժող, այնպես էլ պաշտպանական կողմերը համոզված են, որ եթե այս գործը քննվեր օբյեկտիվորեն, ապա մեղավորի աթոռին կնստեին ոչ այն 5 զինվորները, որոնք դատապարտվել են։